2017-ին Լորինս Սմարթ Մարս հայտարելու նախաձեռնության մասին այս անգամ էլ տեղեկացվեցին դպրոցների տնօրեններն ու ինֆորմատիկա առարկա դասավանդող ուսուցիչները։ Մարզի ղեկավարը հանդիպմանը խոսեց դպրոցների կարևոր դերակատարության մասին։ Ես ՏՏ ոլորտը առանձին ոլորտ չեմ ուզում համարել, որովհետև ՏՏ ոլորտը 21-րդ դարում տեղ է գտնելու բոլոր ոլորտներում։ Առանց ՏՏ ոլորտի մենք մնացած տնտեսության ճյուղերը չենք կարող զարգացնել։ Կամ եթե փորձենք զարգացում ապահովել, զարգացման տեմպերը մեզ չի գործում։ Սմարթ դասասենյակներ կահավորելու և գործարկելու Մարզպետի հանձնարականին էլ անդրադարձ կատարվեց։ Նախանշած ճանապարհի առաջին քայլերից մեկը պետք է լինի, իսկ նորարար գաղափարներ ու մեծ ցանկություն ունենալու դեպքում զգալի ֆինանսական միջոցներ չեն պահանջվի։ Արթուր Ալբանդյանը նշեց նաև, որ Մարզպետանի ոլորտի պատասխանատուն արդեն բանակցություններ է վարում Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հետ դպրոցների ինֆորմատիկայի ուսուցիչների վերապատրաստումները կենտրոնում կազմակերպելու վերաբերյալ, ովքեր հետագայում կկարողանան վերապատրաստել մյուս մասնագետներին։ Սմարթ գաղափարը միայն տեղեկատվական տեխնոլոգիաներ չի ենթադրում, այլ տեխնոլոգիական գործիք է հանդիսանում մի շարք զարգացման ծրագրերի իրականացման համար։ Այդ ոչ բարենպաստ աշխարհագրական դիրք ու սահմանափակ հնարավորություններ ունեցող երկրի զարգացման աղքատության հաղթահարման գլխավոր պայմանը լավ կրթության ապահովումն է, ժամանակի պահանջներին համակայլ։ Ներկաները ոգևորության ողջ ունեցին նախաձեռնությունը պատրաստակամություն հայտնելով ամենայն պատասխանատվությամբ միանալու դրան, հանդես եկան նաև առաջարկություններով։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ կատարվեց նաև 2017-ին համընդհանուր ներառական կրթության անցնելու նպատակով վերապատրաստումների անցկացման գործընթացին։ Ստացիան տեղեկացրեց, որ վերապատրաստումների գործընթացն ամբողջապես կավարտվի հաջորդ տարվա մարտին։ Քննարկվեցին կրթության ոլորտին առնչվող այլ հարցեր ևս։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։